Դե Արգիշտի Մեխակյանը, այո, շատ խորամանկ վարեց իր քաղաքականությունը, կաթողիկոսին էլ էր անվանում կաթողիկոս, որևէ խնդիր չէր տեսնում։ Այո, պետք է գիտակցել, որ համայնքային ընտրությունները, շատ ճիշտ եք, նախ եւ առաջ քաղաքի մասին են։ Այլ հարց է, որ օրինակ Գյումրիում Ռուսաստանը դա այլ կերպ էր ընկալում, դե Գյումրին այլ հարց է, այստեղ ռազմաբազայի խնդիրն էլ կա։ Բայց քանի որ ընդհանրապես քաղաքական դաշտում ես չեմ տեսնում գաղափարների պայքար, նույնը վերաբերում է հենց համայնքային ընտրություններին, որովհետև եկեք հիշենք, որ Արգիշտի Մեխակյանը այդպես սուրբ չի, կենցաղային ասած, հաշվի առնելով նախկին քաղաքապետի հետ կապված այդ կոռուպցիոն սկանդալները, հուսով եմ մենք ականատես կլինենք այդ սկանդալների իրավական եզրափակմանը, որովհետև ուղղակի ասել նախկին քաղաքապետը վատն էր, նորն է եկել եւ ավարտել դրանով ամեն ինչ, չեմ կարծում, որ դա ճիշտ է ՔՊ-ի տեսանկյունից, բայց այո, իր ավելի բալանսավորված դիրքորոշումը կաթողիկոսի հանդեպ, որին ես ինքս իհարկե չեմ ընկալում որպես օբյեկտիվ անձնավորություն կամ Հայաստանի շահերը պաշտպանող մարդ, իհարկե ցույց է տալիս, որ ժողովրդին իհարկե դուր չեն գալիս մեր հոգևորականների հատկապես վերջին արկածները, բայց ընդհանուր առմամբ ժողովուրդը նաև չի ողջունում այդ ատելության և սև սպիտակը բաժանելու քարոզը։